Փողջիներ, շատ սիրելի YouTube-յան հետևորդներ ջան, այսօր պատրաստելու ենք բուրգեր։ Գնացինք։ Շատ շուտ ենք արթնացել ու որոշել ենք առավոտյան նախաճաշին բուրգեր ուտենք։ Ու հիմա ջաջը նախապատրաստում է բուրգերի համար փայտը։ Այս կոճղը որ կա, ճակել է լրիվ մեջտեղից, արդեն պայթել է չորությունից, տեսեք։ Որոշեցինք սա օգտագործել որպես փայտ։ Սա սխտորներն հանել ենք արդեն, տեսեք։ Այսքան շատ մաներ եղան սխտորները, որով հետև վնասվել էին ու արդեն փտում էին, դրա համար ասեցին գոնե այսքանը փակենք։ Ոբշեմ, հիմա մի աջաձը այս մաղալը տան ինձ ու սկսենք։ Չի գնալու, դիգա գնալու, հենց գնում է, թեքվում է ու խանութանի ադուր, ությունն են դեպուս անհանգիստ ունենում։ Դու մի հատ ներս գնահել է, Google, ներս անցին։ Անանուխը հետ է կավարդան, են աբորիգենն է, բոբիկ հել է գնացել է քրոջը դիմավորին։ Տեքրորը չուլ բանով, բայնույ։ Վելորներս։ Նավերը արևս։ Հաշտ է ես մի փունջը, ես մի հատնա։ Ինչու է։ Ինչ լավա, դե վազի։ Դար պապային։ Պոպոմ, այդ հատնա։ Գնա դե տես որնա։ Ապրեսան, դի մալաչինը, պրոստը սուպեր։ Այսօր բացի բուրգերից սարքելու ենք նաև թաբուլե, կսարքենք նաև ուրեմն պաղպաղակ ու կսարքենք բուլիչկսկարիցը, բաներ։ Այն ոնց էր այդ բուլիչկսկարիցեի անունը, մոռացել եմ։ Հələ գրեք, կնաբանություն է դաշտում, լրի մոռացել եմ։ Իսկ հիմա անցնում ենք հիմնական process-ին, տեսեք Նուրան այդպես գնաց մարուլը բերեց, ինչ մարուլա, մեծ էլ չեմ լվացել, ուղղակի դրել եմ, որ մեծությունը տեսնեք։ Անում ենք կլասիկ բուրգեր։ Հացերը խանութից են գնել, բայց զարմանալի էր իմ հացերի նման է։ Սա հավի կոտլետներ ա լինելու, լոլի, պանիր, 1000 կորնիշոն ու դրանք։ Անելու ենք բանի վրա։ Սետկայի վրա։ Ես բանում եմ այդպես վրա։ Հիմա այս սետկայի վրա ընդիրա։ Չեմ կարողանում, ինչի։ Սետկայի վրա ընդիրա լինում կոտլետները, ուղղակի փորձել ենք անմահական ասածում։ Այսպես։ Դուք կարող եք սա դուխովկայի մեջ անել, կարող եք տապակել, տապակած, բայց ճիշտ չի առհասարակ անել բուրգերը, բուրգերը առհասարակ անում են դուխովկայի մեջ, բայց մենք այս տարբերակն ենք անում, այսպես էլ է թույլատրելի ու շատ համեղ է ստացվում, շատ ավելի բանի ծխի համը, որ կպնում է։ Մեր այս վիդեոն ռուսական ալիքում շատ մեծ դիտումներ հավաքեց ու անպայման փորձեք այս տարբերակով, չեք փոշմանի, շատ լավ է լինում։ Անցած անգամ ջաջի մի քիչ հաստեր արա, հիշում ես, այդ կատլետներ ավելի հաստեր։ Այս անգամ ավելի փոքրիկ ենք անում։ Լավն է ֆարշը։ Ֆարշը, հա։ Ֆարշը շատ լավն է։ Ճիշտ է, մեզ սարքի։ Ջաջի սարքած ֆարշը կարող եք գտնել բանյուն ռուսական ալիքում, քաբաբի ֆարշը։ Քաբաբ։ Այսպես, մարակ մի հատ տապակենք ու անցնենք հաջորդ պրոցեսին, որտեպ սրանք պետք է կտրապվի ուղակի։ Ձյաց, ես կեզ կարեմ ոգնեմ, որինակ կարեմ ես տաղթակով սրանք բարակ-բարակ կտրապեմ, հա։ Կարես։ Հա, խիչը։ Բավն կարի։ Հա, այդ էլ ճիշտ։ Յանքը շտատիվը կբերես իմ աղջիկ։ Այնքան լավն է ֆորշը։ Ձեռնից վրա կարողանում ես մանտաս։ Քանի հատ ես արել, 6 հատ, չէ՞։ Չկարաս։ 6 հատ։ Մեկը կարես դաբլ բուրգեր անես։ Իմ համար կարես դաբլ բուրգեր անես։ Այսինքն պետք է մի հատ էլ դնես։ 6 հատ։ 6 հատ էլ դնի, չէ՞։ Չէ, չէ։
Հա, 6 հատ պետք է լինի, ծված ասում ես 6 հատ էլ հլը պետք է լինի։ Հա, 6 հատ է հերիկա։ Հերիկա ես կան մարուլը ձախը նայի։ Հա, էսի դիր խալաձենի քշուր։ Քյաբը բանեմ սանելը։ Մարուլն է տանեմ, որ լևան հոտ ուտելու պետք է գայ, էլի ես, հա։ Գրակը վառի մի անգամից հետևից քյաբը կգան։ Մարոլը լվացի, մեջտեղիներից վերջեցի, որ ավելի թարմ լինի։ Նրանցով էլ պետքա թաբուլեի համար բան լինենք, էլի որ ուտենք։ Թաբուլեն ուտում ենք մարոլով մենք։ Առհասարակ մենք չէ, հիմնականում թաբուլին մարոլով են ուտում։ Ահա, տեսեք։ Մոխիր է, մնա համով նա։ Փոքրս երես ալցում դրա մանեմ հետ դեմ ժողով։ Ջաջա ակնոցներով ա։ Օփ, այս ինչ համով ա, լավսո։ Այսօր համով ուտելու ենք, շատ համով։ Ջաջի հիմա պետք է ջաջի դանակներն այդ է։ Առաջին անգամ արդեն պետք ա օգտագործի, շնորհավոր ենք։ Եվս մեկ անգամ ընտիր են դանակները։ Ահա։ Լոնցիտը։ Ահա։ Իսպես։ Լոնցիտը սկսում է նայ sense pedi kdrei te kolor вообще color պետք է աներ բայց ոչինչ ուզում եմ էլի դնենք այնտեղ պամիդորը չէ լավ է ասես այսինքն բարակ արա ոչ մի խնդիր չի լինի մեջը մեկ ամառ չի մտնելու չէ մենք ենք вообще color կանեք ուղակի մենք ուզում եմ դանակը ձեզ փորձել տենց բաց սիրունը դուք էս ինչ լավնա դանակները դոզիշ ջան մայի поздравлени ինձ էս ոնց է կտրելու չեմ ասելու Կյանք չի մորանաս բան իրը դնես բանի վրա։ Կատլետի։ Կատլետի։ Սակը կտրտենք, սակը կտրտենք, կարնիշոնները երկու մասի ենք բաժանելու։ Էսի պիտի աղջիկը տեսա թող դտեն։ Ան։ Նոյ ավելի ճիշտ, Նոյ ջան, Անյան գործ անում։ Նոյ յատարի բալես։ Ինչ փոխուներ։ Էսի տոպսաննա, այլո չեմ վերսա, չգիտեմ ճիշտ ասած։ Դան էս վերջես էսի տոպսանը դուրս գալիս է։ Արևս մի հատ էս միսիկը կտանես։ Համով չէր կարնիշոնները։ Տոպսանինը է, այլոյինն է համով։ Քի այլո չվերցրի։ Դուրդ է կավ քեզ։ Դե ես չեմ սիրում պեսոկով, էլ էսի լավ է, որ պեսոկ չկա։ Հա, իսկ ես պեսոկով եմ սիրում։ Մի որ քաղցր անում, բայց այլոն պեսոկ չկա։ Հա։ Ուրեմն դուր չի կապ, ուրեմն այլ օրը դուր չի։ Քացախնա չէ, դեր էսենցիա է, ինչ է։ Էսենցիա է քացախ չի։ Ոյ, եղեղտա։ Էսենցիան կատիկս թռավ ժողովուրդ։ Բայց ոչ լավ նեն սա։ Հիժան են հավել։ Ոյ, եղեղտա։ Լեստերան է։ Այդ գնացիցներ այ։ Ֆայլ։ Չեմ մտանեմ։ Հա, ու բան իր արդեն։ Էիք այսեք ուտենք։ Հլա, հլա դուլ։ Հանը, դա էի ասում էլի։ Անուշ։ Պանիրն է։ Այն պանիրն է, հիմա որ ասեմ կխնդակ, այն պանիրներից պիտի առնենք հալվող, բացվող։ Մեծից էլ հալվող։ Լավն է, բայց մի հատ էլ մնաց է խանութում, եկա սուպերմարկետում, ժողովուրդ նայ խնդրում եք այդ գայթ։ Մի հատ էլ մնաց, ուղիղ 1200 դրամ։ Շատն ալարումա շարժվի։ Մի հատ եկա մարկետում, ասենք սովորական պանիրների 1000 տեսակի կա, չէ՞, ասենք տարբեր տեսակի կա տարբեր գների։ 700-ից 600-ից սկսում է 1200 դրամ էր։ Ահ, 3 հատիկ մեջ է բան։ Էս այնց վերցրենք, էս էլ է հալվող։ Բայց вообще նրանից կվերցնենք։ Սիկիշ լովոկոտ։ Լսի սա նոր տարվա զակուսքի քեսի գիտես ոնց կկտր դանակները ձեզ։ Շենց։ Վայ։ Ժպիտո, հա։ Можно я сейчас попробую сыр? Տեսնենք ոնց նա։ Ոնց է։ Կա մի բրտուճին երկու հատ, չէ՞, պիտի դնեմ։ Այսի вообще բուրգերի պանիր չի, բայց ոչինչ, սա իդյոտ։ Աղի, հա։ Հա։ Աղրը չի, չգիտեմ, համով չի։ Բուրգերը չի։ Բայց ոչինչ։ Արա կուտենք, չենք հասկանա։ Համով պանիրն է, բայց այն չի էլի։ Սխալ բուրգերի պանիրա։ Չէ, սխալ բուրգերը չէ, բուրգերը սխալ պանիր։ Մարուլով։ Պանիրը։
կարթոնը։ Նայս օգը։ Ոդիա։ Պանիրի հիմա դնես։ Սենց դարձնեմ։ Սալը շատ եմ արել, նայ։ Միսը կշտրեց։ Հիմա վրաները պանիրն ենք դնում, որ հագվի։ Անցած անգամվա մեր հացիկները շատ ավելի փոքր էին, մենք ռայշոտային հացիկների չափով արեցինք ու դե բնական է միսը կշտվում, հա, եթե դուխով կարող եք դնում, այդքան չի կշտվում, պրեսա պետք իրա վրա լինի, էլի պետք է մեր այդ պրեսի հարցնելուց ենք, որ պրեսան ես ինքը չի կշտվի, հասկացաք, բայց ոչինչ, հիմա պանիրը արդեն հալում է, այս հացերը կտրտենք ու աչավը տանեմ։ Այս հացիկը։ Ես գիտեի արդեն մի բուրգեր արել եմ։ Այս ասի ջան։ Հիմա մի հատ կակրաս կանեմ թողուտեն, հա։ Հա, դավայ պապա ջան։ Ես մի հատ սպաները չէի դնում հացիկները վրան։ Ես մի հատ եք եսը կուտեմ։ Անեմ դրա արդեն, էլի։ Մամա, ես մի հատ եք եսը նորմալ։ Հա, ոչինչ, վսյո։ Вообще это дядя Миш դրամատություն ունի։ Հացերը դնում է ժալտեր անում էլի բանի վրա։ Այդ սետկայի վրա ժալտեր անում։ Քեչուպը դաճան։ Դաճս դրան ճուն։ Անջան, վազես շիպսին բերես մի հատ Բալեստանից։ Չէ, հենա կա, ստեղա կներես։ Էն մեկը բանի։ Անջան, այն մի շիպսին կգնաս բերես։ Պլաստիկը հացավ տանեմ։ Արա քան ախշս։ Ասես չեմ, իբրե քչոտ էս արե, բայց սոուսները շատ էս միշտ անում։ Ջայդես որ անտերամալինում հեչման մոտ չի ստացվում։ Ստացվում է, իրան է թվում, որ չի ստացվում, օրինակ իմ համար շատ համով է արդեն իսկ ամեն ինչ։ Սենցենյան չէ։ Ջան։ Սինքի ախոտա։ Դե լավ, պետք չի ուրեմն։ Նա։ Սենց։ Այլ ասել ոչ թե կատլետն է փոքր, այլ հացն է չարել, ձմեռն է մեծ։ Կատլետը փոճուրացավ ինքն իրեն։ Ուֆ, ինչ սոչնի է եղել այդ։ Ինչ կոֆտա լինի։ Հա, պիրոգ։ Ուֆ։ Խապիտո գնա դե։ Մարիա խորժակ։ Մերսիա։ Մազըդ հետ տար։ Անուշուտ ես։ Անանու խամովա։ Բարիշկա, բարիշկա։ Բայց իմ ուրա։ Հեսա սարկումա պապան, հեսա քոնը։ Հələ դու եկա դի տեսնենք։ Նայ չուք ես, ամուր պետի բռնես բալես մեծը։ Դավայ։ Գցի։ Չտեղա ուզում բերում։ Գտեղա որվի, դավայ։ Ահա։ Նայ նոյ ասեն, սեխում ես բուրգերը։ Ես էլ իմ բուրգերն ա։ Վերջ, մենք արդեն համով կերանք, թանել խմեցինք սառը։ Էսի վերջին բուրգերն էր առանց կտրելու։ Ես ուտում եմ։ Կտրել ես։ Հա, կտրել է։ Վերջին բուրգերն էր, մեջի միս է, էլի նկատում էի կատլետը։ Ես ուտում եմ։ Շատ համով էր։ Նույնիսկ հələ ուտում եմ։ Ոչնի, ահա որ սոչնի, ես մի հատ ու կես բան եմ, մի քիչ էլ ավել բուրգեր եմ կերել, ուղեղի ցնցում ստացա, էլ չեմ կարում։ Անահիտը մի հատ մեծ բուրգեր է կերել առաջ իրական կյանքում, անահիտը ոչ բուրգեր չի ուտում։
Պապայի սարկածը ուրիշ է, էլի պապայի սարկած բուրգերը։ Հիմա մի քիչ գնանք հանգստանանք, հետո ես թաբուլե կպատրաստեմ, պահպաղակը կպատրաստեմ, երեկոյանը կպատրաստեմ։ Բուլիչկսկարիցը ես ամեն անգամ մոռանում եմ ոնց է բուլիչկսկարիցը յանը։ Եվ որ մեջը խուջուջոտ։ Հա, անունը մոռացա։ Խոսքը սինաբոնի մասին էր, ես իշտո ուղղակի տենց մեկ-մեկ լինում է, որ ուղղեցը թռնում է բարեր, այդ է։ Սյո, գնանք արագ էստեղ հավաքենք, մետ ապսեն Երևանեմ, գնանք ֆիլմ նայենք։ Վերջ, եկա լվացի ապսեները, Մարոր է լվացի չորանը, մա Անիքս էր լվացել, ես դրեցի չորանալով, հիմա պաղպաղակը կսարքենք, պաղպաղակը արագա շատ պատրաստում ու կտնենք խալաձնիկը, խորոդը, որպեսի սարի, մինչև երեկո, որ կարողանակ ուտել։ Իսկ թաբուլեի համար բան եմ մոռացել առնել, ճիշտ ասած լիմոն ու մեկ էլ լոլիկը, ես գիտեի ահագին լոլիկ ունենք, վերջացել է լոլիկը, կարող է եթե այսօր հավեսանեմ կգնեմ կառնեմ, եթե չէ վաղը կպատրաստեմ, բայց կնկարեմ անպայման։ Իսկ հիմա ձեզ ցույց կտամ ամենահեշտ պաղպաղակի բաղադրատոմսը, որը նուկայլի ասել ֆուրոր դարձավ Instagram-ում եւ TikTok-ում ու բոլորը անպայման անում էին այս պաղպաղակը, որովհետեւ շատ հեշտ է, համ մատչելի է գալիս ու համ էլ համեղ է։ Վերցնում եք սլիվկա, սլիվկան խբան, կրեմ, սլիվկա։ Տեսեք, ես Մարիանային եմ այս անգամ վերցրել, անպայման 27%-ից բարձր, անպայման 27%-ից ցածր եղավ չլինի։ Վերցնում եք հատացած կաթ, տեսեք հարաբերակցությունը 500, այստեղ գրամը քանիս է, 300 քանիս պետք է լինի, էլի, հատացած կաթերի, 270, ես մի փոքր քիչ է, ոչինչ։ Ինչ ենք անում, վերցնում ենք մեծ տարա, ես միանգամից վերցնում եմ այն տարան, ինչ պետք է կներեք, ինչի մեջ պետք է որ պաղպաղակը սառեցնեմ, միանգամից վերցնեմ այն տարա, մեջը պարտք, այս հետ յուղի տարաները եմ վերցնում, տեսեք շատ հարմար են այս յուղի տարաները, տեսեք այս տարաներն եմ վերցնում, որ փակեմ կրշկան, փակեմ հոտը սառնարանը չկպնի, միանգամից դրա մեջ կխարենք, անպայման հարիչը դեպի հաշվը ու վանիլի, մի փոքր վանիլի, այսպես, վերջ։ Դուք կարող եք կակաո է վերջում ավելացնել, որպեսզի դառնա շոկոլադնեի, բայց ես չեմ անում, որովհետև մերոնք սիրում են մենակ վանիլային, վրան տարբեր բաներ են լցնում, ուտում են, համով այդացնում, կարող եք գլազուր շոկոլադնի սարքել վրան ծորացնել, շատ համեղ է ստացվում, մի վարքա տեսնեմ ոտիկները մերոնք ուր են դրել, միքսերի ուղղել են տեղը, հա, այս սարքը։ Շատ հեշտ է պատրաստվում, այսպես, ընդամենը տևում է 5 րոպե և պաղպաղակը դնում եք սառցարանը ու կարող եք ուտել, մի հատ շտացիվը բերեմ, որ վերևից նկարի տեսնեք, տեսեք, այսպես ուրեմն, մի հատ սլիվկան, ես ժամանակին անգամ ապսեներն էի դնում խալաձիկը, որպեսի լավ լիներ, բայց կարիքը չկա, ապսեն ու ոտիկները, վերցնում ենք սլիվկան, այսի YouTube-ն է, ու լցնում ենք տարայի մեջ, տարան պետքա չոր լինի, այսպես, ամբողջը, հա, ամբողջը լցնում ենք, իդեպես բաղադրատոմսով կարելի է համեղ կրեմներ պես սարքել, այսօր հա, նաև սինաբոնը կպատրաստեմ, կտեսնեք, սինաբոնն էլ է պետք նախապես դներ, բայց հիմա շուտ է սինաբոնի համար, որովհետև սինաբոնը տաք են ուտում, ինքը բուլկա է, բուլկաները պետք է տաք ուտել, որպեսի ամեղ լինի, այսպես, ամբողջը քամեցինք մեջից, լավ, այսպես, դա մեջը հատիկ կոն, ինչի չէ, ասկացա ինչեր, չէվիցե էլ չկա, ես կարող եք միանգամից լցնել, բայց ես ռիսկ չեմ անում այդպես, ես սա հարում եմ սկզբից դանդաղ բանի տակ, հենց փրփրումը արագացնում եմ, հենց սկսում մի քիչ ավելի փրփրել, ավելացնում եմ զգուշոնկան, այնքան շատ չհարեք, շատ որ հարմեք սապոնի համադառնում ու պնդանում է շատ, ասես թույլ կրեմ պետք է լինի ինքը։ Տեսեք, հենց անգշան սկսում է պնդանալ, ավելացնում եք խտացած կաթը, ամբողջը, okay.
Հասկացաք, շատ ինչ ենք անում, որպեսզի փափուկ լինի պահպանակը։ Ու տանում ենք սառցախցիկը 4 ժամ։ 4 ժամից կբացենք, ցույց կտամ, թե ոնց է անում պահպանակը։ Համեն, ընդդիր։ Այսքան է։ Իս ոտիկները երեխեքն են ուտում։ Տեսեք, սա պահպաղակն է։ Պահպաղակը ամբողջությամբ սարել է, որպեսզի դուք կարողանաք իրան հանգիստ մատուցել։ Մատուցելուց առաջ անում եք ընդամենը 10 րոպե թողնում եք դրսում, որ ինքը փափկի ու պահպաղակի բաժակով բանով գտալով կարողանաք այսպես սիրուն բան վերցնել, շարիկ վերցնել։ Համանմականակ խաղցեր ընդդիր յուղային, այնպես որ անպայման պահպաղակը պատրաստում եք ու ինձ նշում եք։ Այս պահպաղակը բոլորն են փորձել, բոմբություն է։ Իրականում տանը լիքը գործ կա անելու, լվացքվան պետք է դասավորեմ, բայց հիմա շտապում եմ, որպեսի մոնտաժը անեմ, որ շաբաթ օրով դուք վլոգ ունենաք, ու հետո կգամ կշարունակեմ։ Իսկ հիմա պատրաստում ենք թաբուլեն, վերցնում եմ մեկ բաժակ բլղու, բլղուրը պետք է անպայման լինի մանր, տեսեք, լվացի բլղուրը, հիմա դրա պետք ազնեմ տիպիտոկ, տիպիտոկը պետք սենց մի ծացին ծացքիրա, ու թողում ենք, մի 20 րոպե էլի, 20-ից 30 թողնում ենք, ոչ, թողնում ենք, ես փակում եմ անպայման, հա, ես հապսելու, իրան ծասկում ենք, հերջ։ Իսկ մինչ այդ պետք է կտրատել կանաչիները, ես մեջ անում եմ կանացող, համեմ, մաղադանոս, կարող եք անել նաև անանուխ, այդ դրանք կտրատում եմ կանաչիները, իսկ մարոլը ուտելուց եմ մատուցում, մեջ չեմ կտրատում, որ չջրջրոտի, հիմա կանաչիներն եմ կտրատում։ Հա, որոշեցի մի փոքր անանուխ անել, հա, մի քիչ, այսպես։ Տեսեք, այստեղ կտրատեցի սոխը, նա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 ն
Եսի կես պամիդորը, մեկու կես պամիդորը ստացվում, որովհետև տոմատով եմ անում ես, տոմատի պաստայով ամենա համովնա թաբում ես տանում, ջիրի կալինում ու սենց սոմով ալինում։ Ավելացնում ենք տոմատի մածով, երկու ճաշիկ դեղ։ Այստեղ ավելացնում ենք, կարող եք լիմոնի սոկ ավելացնել, բայց ես ավելացնում եմ լիմոնի աղ, որտեղ մոռացա լիմոն առնել այսօր։ Անում ենք աղ, սև պիպար և անում ենք ձետ։ Տեսեք, բլուրը իդեալական վիճակում է, հիմա ինչքան մնացել է ջուրը, կքամեմ ու կլցնեմ սալատի վրա։ Վերջ, հիմա լավ խառնում ենք։ Որտեղ լտակ է բլուրը, այսինքն ու իրա սալատնա։ Այսօր կիրակի է, սինաբոն երեկ չսարքեցի, այսօր տոլմա եմ պատրաստել թփով, հիմա պատրաստում ենք ուտել ու մեկ էլ երեկվա թաբուլ եմ վերջացել, նորից եմ սարքել, որտեղ մերոնք շատ են սիրում թաբուլը, այստեղ տոլման ենք տակացնում, արդեն կերել ենք այսօր մի անգամ, մի քանի հատ կաղամ եմ խառնել։ Մինչև անանուխը կոգնի, որ սեղանը դնենք, հաց ուտենք, կստացի եսի պիվայի շիշա վրեն գրածա, քիչի գն փրփրինք, սայլուկնանք ջիգար, ձյաձին եմ նվիրել, մեջի պիվան խմել ենք, ուղակի պտի տանենք դնենք բարին, արևս մի ռոպե, զակվաս կանան եմ խմորը դնեմ սինաբոնի, որ թթվի, բանը, դրոժը, մինչև հաց ուտենք ու արդեն կցուստամ, թե ոնց են սարքում սինաբոն, չնայց ունեմ վիդեո սինաբոնի։ Անյան էլ հանդը տիրա հյուսքերը։ Այստեղ խառնել եմ տաք ջուրը, դուք կաթով արեք անպայման, իսկ կաթ չունեի, մոռացել եմ առնեմ, տաք ջուր, դրոժը, սուխոյ ու մեկ էլ պեսոկը, դնում եմ մինչև ինքը թթվի, մինչ այդ կգնամ հաց կուտեմ։
առանձին տարայի մեջ հարում ենք 2 հատ հավքիթ 85 գրամ շաքարավազով, որ ադնարոդնի դառնա ու շաքարը հալի։ Է, բանն էլի լուծվի մեջը։ Տեսեք ոնց է փրփրել մասան։ Այստեղ ավելացնելու ենք փրփրած հավքիթը շաքարավազով եւ կավելացնենք ձեր։ Կարող եք հալած կարակ ավելացնել, ժուվացնա հալած կարակ։ Ես անում եմ ձեր, բայց տաք չանեք երբևիցե, տաք կարակ չանեք, որտեղ ձուն սվիռնոցը կլինի, էլի։ Այստեղ լցնում ենք 70 գրամ կամ հալած կարակ կամ ձեթ, տեսեք։ Միլի էլի գրամ չէ։ Ջանա։ Հասած չէ։ Ու ավելացնում ենք սա, ու խառնում ենք։ Հիմա մեզ պետքա 600 գրամ համարյա ալյուր, պետքա մաղենք ալյուրը։ Արել եմ 540, 500-ից 600 գրամ, ուստեղ մի պտքուն ծաղ եմ լցնում ու կես-կես ավելացնելու եմ ու խառնեմ, մինչև դառնա մի հատ զանգված։ 540-ն է, ես 600 չեմ անում, որտեղ շատ քիչ կգա։ Տեղափոխեցի մեծ տառի մեջ, որովհետև ինքը ուռելու է հեսա։ Ադնարոդնի սարքում եմ ու թողնեմ փակեմ վերանեմ, մինչև ինքը 1 ժամ հասունանա։ Տեսեք ինչ ծերի խմորա, ինքը փափուկ է, մի քիչ է մատերին է կպնում։ Բայց ես չեմ ուզում այնպես լինի, որ պինտ լինի, դա մար այսպես սենց հունցում եմ, այսպես, ու թողնելու եմ իրան հասունանա, կհանդիպեք 1 ժամից, վերջ դրեցինք։ Իսկ հիմա առանձին մինչև մնացել է մի 10 րոպե, առանձին ամանի մեջ խառնում ենք դարչինը շաքարավազի հետ, մնացինք։ Վերջ, միացրեցի 160 աստիճան, հիմա սա բացում ենք, ասեն անցել է 1 ժամ, տեսեք։ Ես դուք ստեղ խմոր տեսեք, վերջ։ Հիմա բացում ենք սեղանին, գտնակում ենք մոտավորապես 5 սանտիմետր հաստության խմոր։ Այստեղ մեր նաչինկան արել ենք ու կսելու ենք մեկ էլ ձեթ ամեզ պետ կամ հալած կարակ, որ կսենք վերան ու փաթաթենք։ Սա սկսեցինք։ Վերջ չեմ կարող նկարագրեմ ինչ փափուկ խմոր է, ալյուրի օգնությամբ գտնակում ենք հիմա։ Վերջ բացեցի ուղանկյուն, հիմա ձեթ եմ կսում սենց, որ վրան արդեն նաչին կամեսնեմ ու շատ քիչ պետքա փաթաթենք։ Տապակի տակն եմ ձեթ կսում, այսպես։ Այստեղ կսեցի արդեն։ Տեսեք, հիմա փաթաթում ենք այսպես։ Իրան։ Բան էլի, ռուլետ։ Այսպես։ Փափուկ խմորը, ինքն փափուկը պատկերացում չունեք։ Բաս։ Լիճ։ Փաթաթելուց հետո հեսա կկտրատենք կլոր-կլոր, այնքան չափ, ինչքան որ մեզ պետք է։ Այսպես։ Տեսեք, ահա, всё։ Ստացվեց այսպես։ Հիմա կտրատում ենք ու դնում ենք թավայի մեջ, իրար կողք։ Դանակորը կտրում։ Սարքությունը մենք ինքնես որոշում ենք ինչ չափս ենք ուզում լինեն մեր սինավորները։ Մեջտեղից կտրենք մի հատ, այսպես։ Կարող եք թելով կտրել, որպեսզի սիրուն բացվի, հա, թելով այսպես անել, բայց նի դա այդ տվսի չոս։ Կարող ենք ամեն մեկը 3 մարդ բաժանել, այսպես 2, 4, 6, 8 հատ մեծ սինավոր կլինի, ահա, այսպես է կանենք, 8 հատ խոշոր սինավոր, այսպես տեսեք, տեսեք, վերջ, այսպես դրեցինք իրար կողք, կարող եք ավելի ցածիկ անել, հա, բայց էսի իդեալականը, հիմա դնում ենք դուխովկա, 30 րոպե, 160 աստիճանի տակ, իդեալական է լինելու ուղակի։ Ընդստեց հեռախոսից ձեր ջան։ Բերել եք 30 րոպե, դնում ենք, որ բուլոճկեքը ուռեն։ Տեսեք, ինձ մոտ մնաց արդեն մոտավորապես 40 րոպե, կարմրյա թուշիկ են դարձել բուլոճկաները, հիմա կհանեմ, ու տեսնեմ, չթողեմ, ամ չթողեմ, չթողեմ, ուշ, 5 րոպե էլ թողնեմ։
Այ հիմա նոր եղավ սինապոնջիկները, հիմա կհանենք։ Հանելից հետո իրանք թողնենք, այդ ընթացքում կպատրաստենք վրայի կրեմը։ Ինչև ինքը մի աննշան սարի։ Էս դնում, հա? Էսպես։ Ու պատրաստում ենք սլիվիչնի պանիրով կրեմ։ Կարապ սլիվիչնի պանիր, շաքարի փոշի, վանիլին ու աղ։ Այս ամենը հարում ենք։ Վերջ, տեսեք, կրեմը հարեցի, շատ քիչ եմ արել, երկու չափ կարող եք անել, որ ամեն մեկի գլխին մի փոքր դնեմ։ Հենց դնում եք, ինքը հալվի պետք է, էլի։ Տեսեք, էսպես։ Էսպես եք անել, ու էսպես դնում եք։ Սա հենց կլասիկն է, ուղղակի տարբերություն կարակի բանի մեջը արել եմ ձեզ։ Ավելի բան տարբերակա, էլի, հարմար տարբերակա։ Շատ ժամանակ տանը կարող ասեն կարակ չլինի, յուղ չլինի, այդ պահին ձեթով օգտագործեք, ձեթ միշտ էլ կատանը։ Այսպես ամեն մեկի գլխին դնում ենք մի քիչ բանի կրեմ, սլիվիչնի կրեմ։ Ահա եւ վերջ, ընտիրությունը ուղակի։ Այդ իք մեջն էլ մի հատ նկարեմ, որ տեսնեք թե ինչ տեսակի խմոր ա եղել, աննկարագրելի լավագույններից լավագույնը։ Իսկ մենք գնում ենք խանութ, մի հատ հետո գանք կինո գնանք ու կքնենք։ Այսքանով կավարտենք այս անգամվա ռեցեպտների վիդեոն։ Ձեզ մաղթում եմ համեղությունների փորձարկում։ Եթե փորձեք բաղադրատոմսերը, անպայման գրեք։ Շնորհակալ ենք, որ միջև վերջ նայեցիք։ Սիրում ենք ձեզ։ Պակաս։